Դասական քաղաքագիտական կանոններով այս պահին Հայաստանում կոալիցիա կազմելու որևէ նախադրյալ գոյություն չունի։ Այսուհանդերձ ՀՀԿ-ն ու ՀՅԴ-ն համաձայնության եկան համագործակցության վերաբերյալ։ Այս մասին զրուցելու ենք Ազատություն ռադիոկայանի տեսակետների խաչմերուկ հաղորդաշարի այսօրվա հյուրերի՝ Դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի անդամ Լիլիթ Գալստյանի եւ Ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանի հետ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Այսպիսի մի հարց էլի, նախ եթե փորձենք հասկանալ, թե այս կոալիցիան ինչ է տալու, այսպես ասած, հանրությանը, հա, այ Դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի ղեկավար Աղվան Վարդանյանը ասել էր, որ բանակցությունների ժամանակ իրենց քննարկած խնդիրների շարքում մասնավորապես այն է, որ թե ինչ պետք է արվի, որ երկրում դրական ակնկալիքներ առաջանան։ Հնարավոր է գաղտնազերծել, թե այս կապակցությամբ ինչ քայլեր է ուրվագծվել։ Դուք Ձեր հարցը սկսեցիք նրանից, որ ինչ կարող է տալ մեր հանրությանը, ես կարող եմ ասել, որ իհարկե լավատեսության այս ամենի հիմքում նաև լրացնելով այս ամենը իմ քաղաքական լավատեսությամբ, ոչ միայն մեր հանրության, ես կարծում եմ ընդհանրապես մեր երկրի, մեր քաղաքական իրականության մեջ լուրջ սրբագրումներ կատարելու պահն է եկել եւ նաեւ եթե այս ամենին գումարենք նաև երեկվա նախագահի ելույթը, որը իմ կարծիքով քաղաքական վարքագծի սրբագրման լրջագույն այսպես հայտեր, ուղերձեր, ես կասեի քաղաքական ծրագիր, այս ամենը թույլ է տալիս մեզ ունենալ լավատեսություն եւ համոզում, որ մեր եւ այսօրվա գործող իշխանության գործակցությունը խորը բովանդակային եւ համակարգային է լինելու եւ վերջապես այն բոլոր խնդիրները, երևույթները, մարտահրավերները իրականությունը սրբագրելու այսպես կարևոր մի հենակետում ենք։ Այսպիսի մի հարց, Դաշնակցությունը խորհրդարանում ունի ընդամենը 5 պատգամավորական մանդատ, սակայն ստանում է նախարարի 3 պաշտոն եւ 2 մարզպետի պաշտոն։ Ձեզ համար, պարոն Մարտիրոսյան, բացատրություն ունի, թե ինչու է իշխանությունը այսքան առատաձեռն Դաշնակցության հանդեպ։ Ես չեմ կարծում, որ առատաձեռն է, որովհետեւ այսօրվա իշխանությունը իրական քվեարկության եթե գնար, ինքը կունենար մոտավորապես այդքան մանդատ, ինչքան Դաշնակցությունը։ Դրա համար ես կարծում եմ նույնիսկ կարելի էր կիսել։ Ուստի եւ ես չեմ կարծում, որ առատաձեռն է գտնվել։ Այլ հարցը Արմենին, ես էլ եմ այդպես կարծում։ Այլ հարց է, որ ինչու է գնացել։ Ես կարծում եմ մի քանի պատճառով է գնացել։ Իհարկե ցավ եմ ապրում, որ Դաշնակցությունը գնաց, իրապես ցավ եմ ապրում։ Ես կարծում եմ, որպես հայաստանյան դաշտի միակ կայացած կուսակցությունը, որ ակտիվ գործում է, մենք ունենք նաև հնչակյան կուսակցություն, ավանդական ռամկավար ազատական կուսակցությունը, որոնք ցավոք սրտի այդքան կարծեք թե ակտիվ չեն։ Միակ ակտիվը մեր կայացած կուսակցություններից Դաշնակցությունն է, բայց ցավոք սրտի այլ ուղղությամբ գնաց եւ չեմ կարծում որևէ դրական բան այս միավորումը բերի։ Բայց ամենայն դեպս ասեմ ինչու գնաց։ Գնաց մի պարզ պատճառով։ Դաշնակցությունը ակնհայտ է, որ ունի հզոր կառույցներ, որքան հզոր է Հայաստանում, այսինքն կայացած հզոր կառույցներ ունի, տասնյակ անգամներ հարյուրապատիկ ավելի հզոր Սփյուռքում ունի։ Էլ չենք խոսում նրա մասին, որ այդ կառույցները լոբինգի հսկայական դարբնոց են եւ այդ մեխանիզմներին տիրապետում են։ Գումարած դրան ֆինանսական հսկայական միջոցներ ունեն այդ կառույցները եւ պատկերացեք Դաշնակցությունը իրապես ընդդիմադիր դաշտում գործում է։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Դաշնակցությունը Սփյուռքից կարողանում է շատ հանգիստ ֆինանսներ ստանալ։ Սա նշանակում է, որ իդեմս Դաշնակցության ընդդիմությունը արդեն ֆինանսական միջոցների տիրապետելով կարողանում է առավել արդյունավետ պայքարել։ Բայց այս պարագայում իշխանության համար առավել այդքան կարևորը ոչ թե պաշտոններ տալն է Դաշնակցությանը, այլ առավել կարևոր է, որ այդ ֆինանսական հոսքերը, այդ լոբինգը իրենք փորձեն չեզոքացնել եւ հատկապես իշխանության համար որոշակիորեն կոպտացիա է տեղ ունեմ իշխանության մեջ։ Բայց սա տարբերակել լսենք, թե առավել արմատական, հա, ընդդիմության ներկայացուցիչի, որը իհարկե ես ուղղակի ուզում եմ, որ երկու տեսակետները մոտիվացիայի հետ կապված միաժամանակ անդրադառնալ։ Ես նաեւ առաջարկում եմ լսել Հայ ազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի տեսակետը, ըստ որի եւ Հանրապետականի եւ Դաշնակցությունը ունեն սեփական շարժառիթներ, լսենք։
Շատ լավ գիտեն, որ վիճակը երկրում շատ վատ է, տնտեսական վիճակը վատարանում է եւ ցանկանում են պատասխանատվության բեռը թեթևացնել, բաժանելով այն այլ կուսակցությունների հետ։ Կհարցրեք իսկ դաշնակցությունը ինչու է այդ խնդրի մեջ մտնել, դրա բացատրությունն էլ կարելի է շատ հանգիստ տալ, որովհետեւ դաշնակցությունը որևէ հույս չունի, որ Հայաստանում նորմալ ընտրություններով հենվելով ժողովրդի ռեյտինգի ժողովրդավարական իր ռեյտինգի վրա կարող է ընտրվել։ Դրա համար նա իր միակ հույսը դրել է, որ օգտագործելով ադմինիստրատիվ լծակները հանրապետականի հետ միասին մի կերպ մտնի պարլամենտ։ Սա է ամբողջ բացատրությունը։ Պես կարող եք անդրադառնալ։ Շնորհակալություն։ Ես Զուրաբյանի այս տեսակետին բնական է որ ծանոթ էի եւ նաեւ լսեցի Արմենի տեսակետը, ես կարծում եմ նախ եւ առաջ քաղաքական դատողություններ անելուց առաջ որ երևույթների շուրջ մենք պիտի անպայման ելնենք քաղաքական կոնտեքստից։ Եվ ուրեմն երբ մենք սահմանադրական բարեփոխումների ընդհանրում են 3-4 ամիս առաջ սահմանադրական բարեփոխումների ողջ քննարկման մեջ էինք եւ հետագայում իրացված տեսանք դաշնակցության հիմնական արժեքները քաղաքական եւ սկզբունքները գրեթե 90%-ով այդտեղ իրացված տեսանք, բնական էր որ քաղաքական դաշտում պիտի այսպես ընդհանրապես եզրակացություններ գային, եզրակացության գային, որ մենք այս հանգամանքից հետո մենք քաղաքական պատասխանատվություն ենք կրելու նաև մեր քաղաքական արժեքների երկար փայփայված, այսպես համադրական ընդունված համանդրության հետևից հետամուտ լինելու, ընդհանրապես հետամուտ լինելու այն փիլիսոփայությանը, որը արտացոլվեց համանդրության մեջ, այնպես որ շատերը պիտի որ անակնկալի չգային, որ մեր գործակցությունը շարունակվում է, որովհետև իսկապես դաշնակցությունը, այսպես Արմենը շատ ավելի լավ նշեց, քան ես ինձ թույլ կտայի մեր մասին գովելու դաշնակցության մասին, քաղաքական պատասխանատվությունը, որը ունի դաշնակցությունը Հայաստանում, իսկ այդ քաղաքական պատասխանատվության երկու կարևոր արժեքները հայ ժողովուրդն ու հայ պետականությունն, մեզ երբեք թույլ չեն տալիս ձեռքներս ծալած մի կողմ քաշվել եւ տեսնել, թե ինչպես է երկիրը հյուծվում սոցիալական, տնտեսական, աշխարհաքաղաքական այս բոլոր մարտահրավերների մեջ։ Երկրի գնահատական այս իրականության մենք տվել ենք վաղուց եւ շատ լավ տիրապետում ենք, թե երկիրը սոցիալական եւ հոգեբարոյական ինչպիսի հյուծիչ մթնոլորտում է։ Արդեն մենք մեր քաղաքական նվաճումն ենք համարում սահմանադրական բարեփոխումները, որտեղ այնտեղ իրացված են պարլամենտական երկրի կառավարման փիլիսոփայությունը 180%-ով փոխվել է։ Եվ այսքանից հետո տեր չկանգնել սահմանադրության քաղաքական սահմանադրության պայմանավորված քաղաքական նոր իրողություններին, դա նշանակում է ուղղակի քաշվել մի կողմ եւ բացի վատատեսությունից եւ քաղաքական այսպես ընկճախտով ամբողջ ժողովրդին դատապարտել ես բացասական էմոցիաների դաշտում, մենք դրա իրավունքը չունենք։ Եվ բայց նաև կուզենամ մի կետով անդրադառնալ ընդդիմության ֆինանսական միջոցների նախ իսկապես դաշնակցությունը թե գաղափարական, թե բարոյական, արժեքային այդ ռեսուրսներին տիրապետում է համահայկական կառույց լինելով հանդերձ եւ նաև ֆինանսական միջոցների, բայց երբեք մենք մեր կարողականությունը չենք նպաստի երկիրը տանելու արկածախնդրության, երկիրը տանելու ոչ կայունության եւ ֆինանսավորելու այլ ընդդիմադիր քաղաքական ուժերի։ Մենք ունենք մեր ծրագիրը, մեր գաղափարախոսությունը եւ երկիրը փոխելու տեսլականը։ Եվ այսօր ունենք իսկապես ռեալ հնարավորություն երկրի, պիտի ասեի, ոչ դրական երկրի հունը տանել այս բացասական էներգիայի դաշտը, տանել դրական պրոդուկտիվ դաշտ հանուն Հայաստանի։ Անկախ այստեղ ինչած պատճառաբանություններից կներեք չէր վերաբերում, որ դաշնակցությունը պետք է ֆինանսավորեր այլ ընդդիմադիր կուսակցությունների։ Իմ ասածը վերաբերում էր ընդդիմության աշխատանքին ընդհանրապես։ Իդեմս այլ կուսակցությունների գուցե հենց հանրապետականի նկատի դաշնակցության։ Իմ խոսքում եթե հիշում եք, ես ասացի իդեմս դաշնակցության։ Հիմա ես չեմ կարծում, որ սահմանադրությունը, որը ընդունվեց այդ կեղծիքներով հանդերձ, որևէ դրական արդյունք կարող է տալ, որովհետև չեմ կարծում, որ որևէ մեկը ցանկանում էր հնարավորություն ինչ-որ երկրորդ փուլ անցկացնելու, որևէ մեկը ազգային ժողովում չէր ցանկանում մեծամասնությունից կախված լինի ամեն ինչ, դատական իշխանություն, գործադիր իշխանություն, օրենսդիրել չեմ խոսում, այսինքն միակուսակցական համակարգին է ավելի շատ միտված, բայց սա դնում է մի կողմ, նույնիսկ այս կառուցվածքն էլ շատ չեմ կարևորում, որտեղ Հայաստանը կառուցվածքով չէ, որ առաջ է շարժվում, ոչ ֆորմալ հարաբերությունները Հայաստանում ավելի օրենքի ուժ ունեն, քան ֆորմալ հարաբերությունները, եւ այդ ոչ ֆորմալ հարաբերությունների շրջանակում ցավոք սրտի դաշնակցությունը իր ներուժը օգտագործելու
մինչև այժմ տեղի ունեցած process-ները ամրապնդելու համար, այսինքն երկրի արտագաղթվածացնելու, սոցիալ-տնտեսական անհավասարությունը պահպանելու, այսինքն առավելագույնը որ կլինի այն իրավիճակը, որ կա, դա պահպանվելու է, որովհետև ցավոք սրտի մեր կողմից շատ հարգված Վաղամերիկ գործընկեր Վահան Հովհաննիսյանը մի անգամ իր խոսքերից մեկում մի այսպիսի բան ասեց մտանք իշխանություն, որ ներսից փոխենք, տեսանք բան դուրս չեկավ, դրա համար դուրս եկանք։ Նա նաև ասում է մենք ընդդիմություն ենք իշխանության մեջ։ Հա, բայց բան դուրս չեկավ, դրա համար դուրս եկանք։ Հիմա եթե բան դուրս չի եկել, ու ըստ էության գրեթե նույն կադրերով նորից վերադառնում են, ինչ է փոխվելու այս անգամ։ Ոչ մի բան ակնհայտ է։ Ես կուզենամ ես շատ սխալ լինեմ իմ գնահատականներում, որովհետև իմ սխալության արդյունքում կոպտվի մեր երկիրը, բայց ցավոք սրտի վերջի տասնամյակում ինչ գնահատական տվել են, բոլորը իրականացել են եւ այս պարագայում ես կարծում եմ, որ ոչինչ ցավոք սրտի, այսինքն այն ներուժը, որը դաշնակցությունը ուներ, ինքը անպայման պետք է ներդնել իսկապես դրական հում փոխելու։ Եվ մի պահով էլ Լևոն Զուրաբյանի հետ համաձայն չեմ։ Դաշնակցությունը, եթե մնար ընդդիմություն եւ ավելի ամուր պայքար տաներ, ինքը շատ հանգիստ խորհրդարանում հայտնվեր, որովհետև խնդիրը այդ առումով կարծում չունեմ, որտեղ այն կառույցները, որ ունի եւ այն հստակ էլեկտորատը, որ ունի, լծակները մանավանդ կրթության եւ գիտության նախարարության կամ տարածքային նախարարության կրթության գիտության նախարարությունը դա լծակ չէ, լծակ դպրոցները ոչ, դպրոցները պատկանում են Տիմերին։ Ոչ թե նախարարությանը, Տիմերին են պատկանում, դա մեկ, երկրորդ դա կարող է օգտագործել, եթե իշխանությունը թույլ է տալիս եւ վերջապես բոլոր նրանք, ովքեր երբևիցե կոալիցիա են եղել, իրենք միշտ ասել են, որ մենք որոշող չենք, որոշողը հանրապետական կուսակցություններ։ Այս դեպքում դա էլ է լինելու եւ ցավը հենց դա է։ Դաշնակցությունը գնում է ոչ թե հանրապետական կուսակցության ծրագիրը իրականացնելու, եթե հանրապետական կուսակցության ծրագիրը իրականացներ, կասեի ելի ոչինչ, որտեղ ծրագրում դրական բաներ շատ կան գրված։ Այս անգամվա համագործակցությունը այնուամենայնիվ փոքր-ինչ տարբերվում է այն առումով, որ կարծես թե հանրապետականը պնդում է, որ դաշնակցությունը իշխանության մաս կազմելով հավասարապես ամբողջական պատասխանատվություն կրի։ ՀԿ խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանն էր մասնավորապես այս մասին խոսել, լսենք։ Դա նշանակում է, որ տարանջատումներ չանենք, ոնց որ ինչպես նախկինում, երբ որ մենք կոալիցիոն գործընկերները կոալիցիայից դուրս էին գալի եւ սկսում էին մեկնաբանություններ տան այն ոլորտների մասին, որոնք որ իրենք ղեկավարել են։ Այսինքն իրենք գործ ունեն այս երկու ոլորտի հետ, մնացածի հետ գործ չունեն, բայց որտեղ մնաց կոալիցիոն համագործակցությունը, կոալիցիոն համագործակցությունը մենք պատկերացնում ենք, որ ամբողջ պատասխանատվությունը եւ դրականներին են իրենք տեր եւ բացասականներին։ Սա նշանակում է արդյոք, որ իրոք դուք ստանձնելու եք ամբողջական պատասխանատվությունը եւ խորհրդարանական ընտրությունների շեմին, դուք պատասխան եք տալու նաեւ այս տարիների ընթացքում ոչ ձեր, այլ իշխանությունների իրականացրած նաեւ բացասական քայլերի համար։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, որ տարիների ընթացքում երկիրը այսօր մի իրավիճակում է, որի բոլոր ախտերը, խնդիրները, մարտահրավերները տարիների ընթացքում են կուտակվել եւ բնական է, որ մեկ տարում դրանք չեն սրբագրվի։ Բայց նաև համաձայն եմ ես Վահրամ Բաղդասարյանի տեսակետի հետ, որ ստեղծվեն խաղի այնպիսի կանոններ, որքան էլ որ մենք 3 գումարած 2 ձևաչափով ենք մտնում իշխանության մեջ, բայց ամբողջական պատասխանատվության տեսակետին ես կողմ եմ, որ մենք ունենանք ամբողջական պատասխանատվություն, սա ինչ է ենթադրում, սա ենթադրում է, որ մենք նաև բովանդակային փոփոխությունների մեջ մեր համոզումների, մեր պարտադրանքների, մեր հետևողականության մեջ բովանդակային փոփոխությունների մեջ մենք պիտի լինենք ամբողջական։ Եթե մենք 3 նախարարով ենք արտահայտված կառավարության մեջ, դա չի նշանակում, որ երկրի փիլիսոփայությունը փոխելու այս ընդհանուր համատեքստում մենք չպիտի ունենանք բավարար ձայն, բավարար համոզչություն եւ հետամուտ լինենք, որպեսզի կարողանանք երկրի փիլիսոփայությունը փոխենք։ Ինձ դարձյալ 3 նախագահի ելույթը լսել եմ, կարդացի շատ հանգամանորեն, պիտի ասեմ, որ բավական ներշնչող եւ մեր ախտորոշումների իմաստով, երկրի ախտորոշումների իմաստով շատ անկեղծ ելույթ էր, ես կասեի ելույթը բավարար չի ասելու, պիտի ասեմ շատ ծրագրային, կոնցեպտուալ ելույթ էր, որտեղ բոլոր խնդիրների վրա մատնանշված են բոլոր խնդիրները եւ ես համոզված եմ, որ նախագահը նաեւ պիտի իր խոսքի տերը լինի իր թիմի հետ եւ այս պարագայում նաեւ մեր հետ միասին կարողանալ երկրի քաղաքական վարքագիծը սրբագրելու, խմբագրելու։ Բայց ես պիտի ուզենայի Արմենի մի խոսքին անդրադառնալ, ես ինքս էլ եմ
ցավում եւ մեր կուսակցությունն է ցավում, որ համաձայնական բարեփոխումները, որին մենք տարիներ շարունակ հետամուտ ենք եւ մի շրջան նաեւ ժառանգություններ մեր հետ նույն թիմում 100%-անոց համամասնական ընտրակարգի պարլամենտ եւ այլն պարլամենտական կառավարման համակարգի եւ սա դուք երբ որ Արմեն նշում եք, որ գրեթե մեզ չի հաջողվել, ես այդ տեսակետին չեմ։ Իհարկե, մեր Վահան Հովհաննիսյանին նաեւ ցիտեցիք, բայց լինելով թե կոալիցիայի մեջ, թե կոալիցիայից դուրս նկատի ունեմ 2007 եւ այլն, այնուամենայնիվ համառ հետապնդումների արդյունքում մենք որոշ արդյունքներ մենք կարողացել ենք, որոշ արդյունքներ մենք կարողացել ենք նաեւ այսպես արձանագրել։ Բայց քաղաքական կոնտեքստը բացառիկ կարևոր է։ Մենք ունենք ընտրական մի մշակույթ, ճակերտների մեջ եմ ասում, սարսափելի մշակույթ, որը մեկ օրում չի կոտրվի։ Խաղի կանոնները Հայաստանում ստեղծվել 20 տարի եւ ավելի, որը վերարտադրել ուղղակի նշանակում է Հայաստանի մեջքին կացինով այսպես հարվածել։ Ես ուզում եմ համոզված լինել, որ դատարանում հերթական ընտրակեղծարարի նորից ազատ առցակեցին։ Այն ժամանակ, երբ որ դուք արդեն ըստեյության դրամական։ Դու ժողովուրդ իրեն ուղարկել եք։ Ես բացարձակապես չեմ արդարացնում, բայց ես նաեւ եթե նրանց հետ ինչ փիլիսոփայություն է փոխվում, երբ որ մենք տեսնում ենք, որ կաշառք տվողին ազատում են։ Լավ, եկեք ռեալ պոլիտիկի փոխարեն քվեարկողին ազատում են։ Ինչի՞ մասին է խոսքը։ Ես չեմ արդարացնում որևէ մեկին եւ դուք էլ շատ լավ չի կարող փոխել ուղղակի։ Բայց եկեք դատենք այս իրականությունը ռեալ պոլիտիկի տեսակետից։ Ես ինքս երկարատև ժամանակ ձեզ հետ միասին ընդդիմադիր եւ ավելի խիստ կեցվածքներ եւ այլն կարծում եմ ինձ հանրությունը նաեւ գիտի։ Երբ որ նայում ես իրական քաղաքականության այսպես դաշտում եւ հայացքով, տեսնում ես, որ մեր հասարակությունը այլևս պերմանենտ հեղափոխությունների բեկվող, բաժանվող, կիսվող, միացող ընդդիմադիր ուժերի հետ որևէ հույս չի կապում։ Մենք ունենք գլխավոր մարտահրավերը փոխել Հայաստանի կործանարար ընթացքը։ Ընդդիմադիր այսօր ցավում եմ ես սա փաստով, բայց ընդդիմադիր քաղաքական ուժերը այս կամ այն համայնքում լինում է, երկու հոգի չի գալիս եւ դեռ անցյալ տարվանից պաստառները մնացել են նոր Հայաստանի եւ հրապարակը շարունակում է մերկ մնալ մի բարձրախոսի։ Լսող չկա։ Հայաստանում ստեղծվել է մի քաղաքական մշակույթ, քաղաքական իրականություն, որ ժողովուրդը մեզանից պահանջում է լավ երկիր։ Ով հետ կմիանա ինչ կանի։ Ժողովուրդը մի ուղերձ ունի։ Լավ երկիր եմ ուզում եմ կայուն խաղաղ զարգացող երկիր։ Այսօրվա բաղադրիչները, որ ունեն այս երկիրը, մեզ թույլ չեն տալիս ցնցումների, մեզ թույլ չեն տալիս արմատական փոփոխության ամեն տարի 40,000 սպակած մարդի չգնա։ Ու դու գնալով մի ամրապնդում եք, որ այդ արտագաղթի process-ն ավելի մեծանա։ Իսկ ընդդիմությունը ինչ որ բանի կարողացավ հասնել այսօր ընդդիմությունը, բացի հուսահատության եւ հոռետեսության լրացուցիչ բաժակը քաշվի, իմիջիալից ասեմ դաշնակցությունը այստեղ շատ բարոյապես իրան պահեց, կոալիցիա մտնելով, համագործակցություն մտնելով հրապարակային, մեր հասարակությունը տեսա, որ դաշնակցությունը իշխանությունների հետ է, բայց կան բազմաթիվ այլ կուսակցություններ, որ ընդդիմության օրինակ չեմ ասյանուներ։ Մեր հասարակությունը արդեն հենց այդ ազատության հրապարակում ես էլ չեմ ասում։ Արդեն բոլորը լավ գիտեն։ Երբ որ ընդդիմության անվատը, Արմեն ջան, հրապարակը դատարկ ձերն է խոսափողը դեպք կարողացաք բայց ձեր նման այդպիսի քայլերից։ Չէ, դուք կարողացեք անել։ Մենք ինչքան կարողանում անում ենք։ Բայց դատարկ ժողովուրդը այսօր մի պահանջ ունի։ Դատարկ հրապարակը նաև ընդդիմության այն ուժերի աջակցությամբ եղավ, ովքեր կողմ քաշվեցին, ասին ոչ մի բան չի փոխվում մեկը։ Բայց եթե դուք համոզիչ եք, մարդիկ կգան ձեր հետևից։ Ուրեմն համոզիչի խնդիրը չի։ Խնդիրը եթե 2 տարի անընդհատ կաթեցնում է, որ բոլորը նույնն են, եթե 2 տարի անընդհատ տեսնում են, որ իշխանությունների հետ գնում են բանակցությունների, եթե 2 տարի անընդհատ այդ հասարակությունը տեսնում է, որ այն գործիչները, ում ինքը կարծում էր ընդդիմությունը, մեկ էլ տերում են իշխանությունների հետ համագործակցում են տարբեր հարցերում։ Լավ, մենք գնացինք, դուք կարողացեք։ Դե մենք էլ անում ենք այն, բայց չէ՞ որ այդ ձեր գնացածը նաև հուսահատություն է առաջացնում։ Ակնհայտ է, ուզում եմ դա տեսնել, ռեալ, շոշափելի, ժողովուրդը ասեմ ինչ են կարողանում։ Մենք կարողացանք անել այն, որ ժողովուրդը ակտիվացավ եւ սահմանադրական հանրաքվեի ժամանակ գնաց 80%-ով ոչ քվեարկեց։ Մենք չկարողացանք այդ 80%-ը պահենք, համաձայն եմ, բայց ցավոք սրտի այն անձի նաեւ դաշնակցությունը, որը հանձնաժողովի անդամներ ուներ, չեղավ։ Ժառանգության այն անդամները, որ չպահեցին։ Ընդդիմությունը չէր կարողանում իր մանդատով դիտորդներ եւ հանձնաժողովի անդամներ ունենալ։
Ունեցել ենք մեր վարչության անդամի ծեծել, ծածի են ենթարկել, ինչ են արել, ոչ մի բան։ Նույնիսկ 1 ժամ այդ ծեծողը չի կալանավորվել, ինչի մասին է խոսքը։ Արմեն, ես չեմ արդարացնում բոլոր ծեծողներին, կամերաներ Ուղղակի հիմա ձեր քայլով այդ ծեծողների մեջ կուժեղացնում եք։ Բացարձակապես ոչ։ Մենք ունենք երկու ընտրություն։ Հայաստան այսօրվա ներկա դեմքով, որը անընդունելի է եւ Հայաստանին տանում է դեպի ոչ մշուշոտ հեռանկարով, եւ ունենք այս իրականությունը փոխելու մարտահրավերը եւ դաշնակցությունը որպես քաղաքական պատասխանատվություն ու պետություն կերտող կուսակցություն ինչքան մինչեւ հիմա եք փոխել այնքան էլ հիմա կփոխեք։ Մեզ հաջողվել է, բայց դուք քեզ հերքում ես ասելով թե մենք ինչ հզոր քաղաքական ուժ ենք, դու ասում որ նույնիսկ ես ինչ չէի տա այդ գովեստով զբաղվել։ Այդ պատասխանատվությունը խնդրեմ մի ընդհատեք։ Մենք ունենք երկու հնարավորություն քաշվել մի կողմ ինչպես եւ ունենալ դատարկ հրապարակներ եւ այլն քաղաքական իրականությունը դա եւ այս իրականությունը թողնել այսպես եւ փոխել իրականությունը փոխելու այսօրվա իրական համատեքստը այսպեսին է մենք կարողանալ մտնել իշխանության մեջ եւ ներսից պարտադրել հնարավորի մի արվեստով որը քաղաքականության գլխավոր գործիքն է կարողանալու Իսկ ես լավատես եմ, որ մենք կարողանանք, որովհետև մեր, այսպես ասած, խաղասեղանին դրված է դաշնակցության թե արժանապատվությունը եւ ամենակարևորը քաղաքական պատասխանատվությունը փոխել Հայաստանը։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկայանի տեսակետների խաչմերուկում այսօր հանդիպեցին Ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը եւ Դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի անդամ Լիլիթ Գալստյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։